Պարոն Գրիգորյան, դուք քիչ առաջ ասացիք, որ միջնորդների առկայությունը նպատակահարմար չեք համարում։ Եթե նայենք նախկին քննարկումները, այդ նախկին քննարկումների ժամանակ ինչ էր հնչում, ասում էին Ադրբեջանը սպառնացել է, այլընտրանք չկա, եթե մենք չկատարենք Ադրբեջանի պահանջները, լինելու է պատերազմ։ Այն մեր հարցերին, կոնկրետ իմ հարցին, որ այդ որ սպառնում է Ադրբեջանը, դրա ինչ արձագանք կա միջազգային հանրության տարբեր երկրների, ասում են, թե այդ տարբեր երկրները չեն ուզում մասնակցեն այդ ամեն ինչին, այդ պրոցեսներին չեն ուզում։ Իրարամերժ հայտարարություններն այնքան շատ, չի կարող կողմնորոշի, որովհետև առավոտը մի բան եք ասում, կեսօրին մի բան եք ասում, երեկոյան լրիվ ուրիշ բան եք ասում։ Այդ նույն է Տավուշի սահմանազատման, իբր սահմանազատման, սահմանագծման, որը որ իրականում միակողմանի զիջում էր, ես ասեմ, որն այդ միակողմանի զիջումը։ Միակողմանի զիջումը այն է, որ նույն կադաստրի վկայականները, որ դուք ասում եք, որ 2004 թվականին, ես իմ աչքերով եմ տեսել վկայականներ, որը որ խորհրդային միության ժամանակահատվածում է։ Եվ այդ սահմանագծման աշխատանքների ժամանակ գալիս էիք, ձեր իշխանության տարբեր ներկայացուցիչները ասում են, Կիրանցի հարգելի բարեկամներ, հարազատներ ջան, ես Կիրանցի գործը ավարտ ենք, բերքաբերի հատվածում ենք սկսելու սահմանազատման, սահմանագծման գործընթացները։ Այդ 900 հեկտար էսա ձեզ ենք տալու լճիցային կողմ, հիմա եկել եք ասում եք, գիտեք ինչ կա, մենք հլա չենք պայմանավորվածություններ չունենք, որ հատվածից եք սահմանագծում ու սահմանագծումը։ Հիմի ձեր որ ասացին հավատան, այն ասացին, որ այսա Կիրանցի գործ աղվարտում ենք, սկսենք բերքաբերից, որը որ էլի եմ համարում Կիրանցում միակողմանի զիջում։ Բայց սենց հակասությունները շատ են, այնքան են շատ այդ հակասությունները, որ ճիշտ է, ոչ մենք ենք կարում կողմնորոշվենք, ոչ էլ մեր հանրությունն է կարում կողմնորոշվենք, մի բանում կա հստակ բան, Ադրբեջանը ինչ ուզում ստանում է, ես չեմ տեսնում այս ամբողջ գործընթացում Հայաստանի ստանալիքը, որն է այդ Հայաստանի ստանալիքը։ Եվ այս հարցս վերջացնելով, ես արձագանքի ժամանակ նորից էլի հարցեր կան կհնչեցնեմ, այդ ու ոսկեպարի հատվածում, խնդրում եմ ասեք, վերջնական ավարտական փուլումա, թե ոսկեպարի հատվածում կան դեռ էլի չճշտված հարցեր։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ ասած, դուք ասում եք խորհրդային միության կադաստրի ժամանակ կար, բայց խորհրդային միության ի՞նչ նկատի ունեք, կադաստր չի եղել խորհրդային ժամանակ, ախարեն ժամանակ չի եղել վկայականներ, հարգարժան պարոն Դանը, դե դուք ասում եք 76 թվի գրանցված տան մասին, որովհետև ակնհայտորեն վստահ եմ, որ այդ ամեն ինչի շատ լավ տիրապետում եք, բայց ուզում եմ ասեմ, այդ խորհրդային միության, բայց ո՞ր հանրապետությունում։ Դա ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց դուք էլ հասկացեք, այդ ինքը այդ զգալի մասը խնդիր չի, ասեք որ քարտեզով իդենտիֆիկացնենք, այդ իրավունքը իդենտիֆիկացնենք, ասեք այս քարտեզը չի, այս քարտեզնա, որ պիտի հիմք ծառայեր իրավունք գրանցելու համար, իրոք քննարկենք, ոնց ցանկացած նոր տեղեկատվությունը, դա մեր համար ուժա, այլ ոչ թե ինչ-որ ընդունում ենք որպես քննադատություն, ճիշտ հասկացեք, ուղղակի այնքան ենք նայել, այնքան ենք արխիվներով գնացել եկել ու փաստաթղթեր հայթայթել, որպեսզի հանկարծ մարդկանց ավել նեղություն չլինի, որ այդ ֆոնին տենց հեշտ ասում եք, որ կադաստրի թուղթը ունես, բայց այդպես չի, էլի պետք է պիտի մի քիչ օբյեկտիվ նայենք հարցին, էլ է, բայց ինչև է, եթե ես միշտ հայտարել եմ, որ եթե կա մի փաստաթուղթ կամ կա մի հանգամանք իրավական, որը հավելյալ գնահատական պետք է ստանա, խնդրեմ ասեք որնա ու բանանենք, քննարկում սկսենք, որովհետև ես ասում եմ, այս հարցը շատ կարևոր նշանակություն ունի և ստեղ դոմինանտը հաստատ քննարկումների մեջ քննադատությունը չէ։ Հա, ես ոսկեպարի հետ կապված ճիշտ ասած առաջին անգամ եմ լսում, որ ինչ-որ հարց կա, որը հարցականա պարունակում, չկա որևէ խնդիր, որովհետև նկարագրությունը,
arzanagrutyun nkaragrutyuna yerkom storagratsa maysi 15-in vor klanuma nayev voske pari hatvatsa astetsyan ambogchutyamb yes chunem vorevitse mi signal vor eteg menk unenk harts vor lratsish piti knarkvi et ambogche arnvaza yerkom storagrvats e iskan arzagankek de berkaberi en hatvatsnel vor vor harogh ես ուղղակի կարող եմ լավ չհասկացա որն է ձեր հարցադրումը պարոն Դանիելյան արձագանքի իմ հարցը հետևյալն էր պարոն Գրիգոր ուրեմն տեսեք Կիրանցի անմիջապես հարևանությամբ Բերքաբեր գյուղն է դուք չեք քննարկել Բերքաբերի այնտեղ կա Բերքաբերի լիճ լճից ենկոմ 900 հեկտար հող ունի Հայաստանի Հանրապետությունը տարածք ունի այնտեղ Եվ տարբեր այդ տավուշու տեղի ունեցած այդ իրադարձությունների ժամանակ այդ մարդկանց ասվում էր մեզ տավուշցիներին ասում էր որ Կիրանցից անմիջապես հետո գալու է Բերքաբերում սահմանազատում եւ սահմանագծում իրականացնելու պահը Լճից այն կողմ կա 900 հեկտար տարածք այնտեղ այդ փայտասարը որ ստրատեգիական նշանակության բարձուն կա միջև բարձանում է այդ սարի գլուխը որը որ շատ կարևոր ռազմավարական նշանակություն ունի հիմա խնդիրը հետևյալն է մենք ադրբեջանի պահանջները բավարարելուց ժամկետներ ենք դնում մեր ժողովրդի վրա ծեցու ջարդով կարմիր բերետավորներով մանկահասակ երեխաներին խոշտանգելով հանում ենք այդտեղից բայց հենց գալիս է մեր պահանջները դնելու եւ Վերջը վերջո անմիջապես գյուղի հարևանությունը իրար կապած գյուղեր են։ Այն գյուղի հարցը մոռացության ամատնվում։ Ոչ մեկ չի հիշում։ Այսինքն այդ թե ժամանակ ասում էր որ անմիջապես նրանից հետո սկսվելու է նրա հերթը, բայց դուք եկել եք ստե ուրիշ բան եք ասում, ասում եք մենք հլա ոչ մի բան չունենք հետագա դեմարկացիա դելիմիտացիա անելու որտեղ ենք անելու։ Բայց ախր որ այդ ենք ասում էլի որ խոսքին հավատանք։ Պարոն Դանիելյան, Բերքաբերի մի հատված դելիմիտացիան արված է։ Ես ձեզ կարող եմ ցույց տամ որ հատվածը ավարտելուց հետո։ Բայց լճից այն կողմ էլ կա ու լիքը հատվածներ էլի կա, որ չենք ավարտել։ Այո, իսկ ով ասե որ ամբողջությամբ ավարտել ենք ընդամենը 12.7 կիլոմետրը։ Ախար ինչը տալու, մի հատ բացատրեք էլի ինչ։ Հիմա այդ տալ չտալու խնդիրը անվերջ քննա դե հետ դուք դենց եք ասում ես ասում եմ ոչ ոչ մի ասածս հետեւյալն է եթե մի գյուղում հապշտապ ասում եք պիտի տանք արագ պիտի տե հպարտանում եք ասում եք սա մեր պետության ամենա հպարտանալու այս պատը որ կա ամենա հզոր պատն է չինական պատից էլ հզոր հիմա այդ տալո տալիս եք մի հատ էլ դա արձանագրում որպես մեծագույն ձեռքբերում ասում եք սրանից են կոմել աշխարհ չկա հիմա Ես նախ ասեմ, որ դա հիմա Ադրբեջանը հարցակվելուց ասելու է, չես սպասի, այդտեղ փշալա կա, այդ փշալարը ձեր չտան, այս կողքից ենք հարցակվել, դա էլ ասուտ, ասածս հետևյալն է, որ եթե այդտեղ մենք տարածքներ ենք տալիս ենք տարածքներ, անմիջապես կողքի գյուղը, որ ունի 900 հեկտար հող, որը որ միշտ մշակվել է, դա բոլորը գիտեն, բոլոր տավուրցիները գիտեն դա։ Դրա մասին խոսք չկա։ Ես ուզում եմ դրա մասին էլ խոսակ, այդ որ արագի մեջ ահաբեկիլով տալիս եք, մի հատ նրա մասին էլ խոսացեք, երբ եք տալի, ոնց եք անելու, ու տենց շատ կա, չէ, 31 բնակավայրի մասին, ինչ ասում Բայրամովի գրասենյակ, ասեց գնացեք ձեր գործերով, այդ հող բան, ձեզի տալ ու տարած չկա, այդ 31 բնակավայրից էլ մի խոսացեք. Պարոն Դանիելյան, դեք կրկնեմ, այդ տալ ահաբեկելը չեմ կիսում, տենց համար ենք ձեր անձնական կարծիքը, բայց ես ձեզ ուզում եմ շատ անկեղծ ուրիշ բան ասել, ես իրոք դելիմիտացված սահմանը Հայաստանի համար համարում եմ շատ կարևոր հարց, շատ կարևոր, վստահ եմ դուք էլ եք դեր։ Ես ձեր հետ կգամ կասենք ինչ որ, ես ձեզ չթվա որ Բերքաբեր չեմ գնացել, կամ Կիրանց չեմ գնացել, կամ Ոսկեպար չեմ գնացել, դուք կասկացում եք որ գնացել եմ։ Դե ես խնդրեմ միասին կգնանք կասենք, որպեսզի դեզինֆորմացիաներ չշրջանառվի հանկարծ։ Եվ վերջին հարցը Վլադիմիր Վարդանյան։